Հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, արագ ընդամենը մեկ նախադասությամբ անդրադառնամ նախկին ելույթին, ես կարծում եմ այստեղ նստած բոլորս տարիներ հետո նույնպես պատասխանատվություն են կրելու այն երեք ոստիկանների մշտապես մնան ազատության մեջ, համարեք, որ մի ամբողջ համակարգի նկատմամբ ժողովրդի վստահությունը եւ համակարգի վստահությունը ժողովրդի նկատմամբ կորցնում եք։ Ես չգիտեմ, այս մարդիկ ոնց են հաջորդ անգամ գնալու ծառայության։ Այսքան է սրա վերաբերյալ, ասեմ, որ համաներումը ժողովրդ լուրջ մարդասիրության, հանդուրժողականություն, հանդուրժողականության էլեմենտներ տարերը պարունակում, որի կապակցությամբ ես իմ գովնակությունն եմ այտում եւ իհարկե կողմ եմ քվեարկելու, այնուամենայնիվ մոռանում ենք մի շատ կարևոր բան, ամեն անգամ ինչ որ թվեր ենք հրապարակում, որ կրկնահանցագործության վերաբերյալ, չգիտեմ, հաշվարկում ենք ոստիկանության եւ ազգային անվտանգության ռեսուրսները, թե արդյոք համաներման արդյունքում այս մարդիկ հնարավորություն ունեն ազատ արձակվածների նկատմամբ հսկողություն սահմանել, կադապտացվեն մեր հասարակության այս մարդիկ, ինչ կարգով, ինչ ժամանակահատվածում, սա հարցի մյուս կողմն է, մի կարևոր հարց կա։ Պետք է լուծենք նրանց հետագա աշխատանքի հարցը, նրանք պիտի լինեն հանրության ուշադրության կենտրոնում, այլապես դուք կունենաք և կրկնահանցագործություն։ Այս մարդիկ չի ունենա հնարավորություն աշխատանքի, որ կարողանան այդ պատճառված վնասները հատուցել, իրանց ընտանիքի, իրենց ընտանիքների ինչ որ կերպ բարեկեցությունը ապահովել, և կարծում եմ համաներման մենք նրանց բաց թողնելով հասարակության ուշադրությունից ավելի վնաս տված կլինենք։ Հիշեք խորհրդային ժամանակներում համաներումները, երբ մի մարդ ազատվում էր, տեղամասային տեսուչները բոլորը լինում էին ոստիկանության աշխատակիցները տարբեր հիմնարկներում, ստորագրություն էին վերցնում, հատուկ լիմիտավորված համակարգ կար, մարդկանց տեղավորելու եք աշխատանքի, թե չէ։ Հիմա վերնագիրը դրել ենք շուկայական հարաբերություններ, բոլորին թողել ենք, ով ինչով ասես զբաղվի, վաղը մյուսօր գնում են կրկնահանցագործության, մեղավորը էլ իրենք են, մեղավորը հասարակությունն է, և հույսներ հետ մի դրեք միայն ոստիկանության և անպատասխան ծառայությունների վրա, բոլորս պետք է դրանով զբաղվենք, ափսոս չեմ հասցնում մի քանի վերլուծությունների կներկայացնել։ Thank you.